Մեր այսօրվա եթերը տոնական է, հյուրը նույնպես։ Նրան ժամանակին զարդարել են մրգերով, բայց հետո հասկացել, որ կարելի է մրգերը դնել տոնական սեղանին։ Մեր այսօրվա հյուրն է տոնածառը։ Դուք փաստացի աշխատում եք ամեն տարի մոտ 1 ամիս։ Այդ ձեր ազատ ժամանակը քանի՞ սերիալ եք հասցրել նայել։ Ձեր դիմացի հատվածը միշտ ավելի գեղեցիկ են զարդարում, քան հետևի պատի կողմի հատվածը։ Այ ինչպես եք հաղթահարել ձեր ճյուղերի հանդեպ խտրականությունը։ Երբևէ հոգեբանի դիմե՞լ եք։ Արկղից հանելուց դուք դրա չափով եք, բայց հետո հետ տեղավորելուց դուք չեք տեղավորվում արկղի մեջ։ Ո՞րն է ձեր ֆենոմենը։ Հաջորդ հարցը. Տոնածառ, ջան, տոնածառ, ինչ սիրուն ես ու պայծառ։ Միգուցե արդեն ժամանակն է, որ փոխեք ձեր հեռախոսի զանգը։ Այ դուք մեկ մեծ աստղ ունեք։ Պարոն մայոր, ի՞նչ եք անելու թոշակի անցնելուց հետո։ Դե ինչ, եթերում էր տոնական թավակյալի պատկաստը։ Կհանդիպենք։ Ուրախ տոներ բոլորիս։